քանի որ Չինաստանում այս պայծրությամբ ժողովրդագրական ստեղծվել է մշակութային եւ ժողովրդագրական պատճառներով ստեղծվել է տղամարդկանց ավելի քանակական գերակայություն երիտասարդ տարիքներում, դա էլ նպաստում է, որպեսզի Չինաստանը պատերազմի նույնիսկ իր մշակույթի հակառակ։ Այնպես որ հավանաբար դեպի այդ ուղղություն գնալու են։ Նույնիսկ 2002 թվականին դեռ Չինաստանի Պոլիտբյուրոյում, Չինաստանի հետ կոմունիստական կուսակցության համագումարում ասվել է որպես հիմնական թեզերից մեկը, որ 20 տարի Չինաստանը դեռ ունի խաղաղ կյանքի ժամկետ, 2012-ին եւս հայտարարվել է, որ մոտավորապես 10 տարի է մնացել եւ 2022-ին ոնց որ լրացել է այդ ժամանակահատվածը, պարզ է, որ դա մի օրվա մեջ չի եղել, դեռ Թրամփը իր առաջին ժամկետում սկսել է սրացնել հարաբերություններ, հետո Բայդենը չնայած որ շատերը ակնկալում են, բայց այդ քաղաքականությունից չի հրաժարվել, նույնիսկ զորացրել այս քաղաքականությունը եւ Թրամփը հիմա էլի գնում է դեպի սրացում, այո։